Կարտահավար, այսպես շտապ ձերբակալություններով հենց վերագրեցինք նաև, որովհետև առավոտը բացվել է ըստ էության 3 իր հայտարարությունը այդ խղճուկ վիճակը մաշած թեմաները մարտի 1, բան Նիկոլ Փաշինյանը տեսակ ինչ էր խոսում, եւ նաև իհարկե Արցախի հետ կապված, Արցախյան բանակցությունների հետ կապված հայտարարություններով էր հանդես գալի հերթական, Միսկի խմբի հետ կապված չգիտեմ ինչ հայտարարություններ։ Ես հիմա կասեմ։ Այո, ձերբակալություններ վաղ առավոտից, այդ թվում նաև ձերբակալվել է Արմեն Աշոտյանը, այդ թվում նաև 2 ամսով կալանավորվեց Արման Սահակյանը, խայտարակ վիճակն է, այս ամենը ինչի դրսևորում է, ինչով է պայմանավորված, այս առավոտը բացվել է, ինչը չեն հասցրել։ Չէ, եկեք ասենք, որ այս ամենը արդեն սովորական երևույթ է Նիկոլ Փաշինյանի կառավարության ժամանակ։ Ամեն օր, այո, կարող են մարդուն ձերբակալել, կալանավորել, զուտ այն պատճառով, որ ինքը իրեն դուր չի գալիս, որ այն պատճառով, որ ինքը ինչ-որ մի բան իր քինքին չի հասել եւ այլն։ Այսինքն անձը ընդամենը վրեժ խնդիր է բոլոր նրանց նկատմամբ, ովքեր իրեն փորձում են բացատրել, թե ինքը ինչպիսի սխալ եւ այդ սխալները ինչպիսի հանցանքի են բերում։ Սա առաջինը։ Եկեք հասկանանք, որ մարդը վրեժ խնդրությամբ է լցված, որովհետև ոչ մի դեպքում չէի կարող պատկերացնել, որ այսքան մարդ ամեն մի օր կարող է կալանավորվել եւ բացի դրանից երբեք չհայտնվի, որ չասվի, որ դա իսկապես քաղաքական դրդապատճառներով է գալիս։ Ամեն մեկի վրա փորձում են մի հատ հոդված գտնել կամ էլ կարել, ոնց որ ասում էին ժամանակին, եւ այդ սպիտակ բանով անցկացնել, թե իբր թե իսկապես նա այսպեսի հանցանք է կատարել, բայց գլխավորը ի՞նչն է։ Մարդը չի ամանչում սուտ ասելուց։ Անկեղծ ասում եմ, չի կարող պատահի մարդը, որը գիտակից արդեն տարիքը ստացած, մարդը կանգնի ու ամեն անգամ մի բան ասի, այն ինչ որ ինքը ասել է լրիվ հակառակը 3 կամ 10 օր առաջ կամ մի տարի առաջ։ Ուրեմն միանգամից սկսենք նրանից, որ մենք հիմա պարտավոր ենք քաղաքական գնահատական եւ իրավական գնահատական տալ, մենք դա պարտավոր ենք անելու եւ դա պետք է անեինք եւ նախորդ իշխանություններին չարվեց, որը բերեց այսպիսի հետևանքների դեպ ասած, ուրեմն այդ քաղաքական եւ բարոյական եւ իրավական գնահատականը անհրաժեշտ է, որպեսզի վերջապես մենք հասկանանք, որտեղից է բխում այս ամբողջը, այս չարությունը որտեղից է գալիս։ Եվ ինչու է հենց այդ ծրագրի իրականացումը բերում նրան, որ անպայման պետք է ուրեմն ընդդիմադիր մարդկանց, ովքեր ընդդիմախոսում են, բոլորին պետք է մեկուսացնել։ Հիմա կոնկրետ։ Ուրեմն առաջին հերթին սկսենք հենց Արցախի հարցից, որովհետև սա այսպիսի աբսուրդային հայտարարություններ պետության ղեկավարի կողմից անհնար էր պատկերացնել։ Միսկի խումբը եղել է, որպեսզի Այո։ Ուրեմն տեսեք, 1000 անգամ ասել ենք, ինքը իբր խուլ է, չի լսում այդ ասածները։ Եղել է հետևյալը, երբ որ հետ խորհրդային արդեն ուրեմն տարածքում հայտնվեցին կոնֆլիկտային կետեր, մինչև այսօր Պրիդնիստրովյան իմիջիալոց ճանաչված չի, բայց ինքը իր գոյությունը պաշտպանում է որպես անկախ միավոր, Աբխազիան եւ Օսիան մինչև 2008 թվականը նույնպես ճանաչված չէին, բայց էլի նորից անկախ էին, հիմա ոչ մեկի վերաբերյալ ԵՀԿ-ն չձևավորեց Մինսկի խումբ կամ որևէ մի առանձին միավոր, բացի Լեռնային Ղարաբաղի հակամարտությունից։ Ինչու՞։ Որովհետև Լեռնային Ղարաբաղի ուրեմն հարցը, խնդիրը շատ ուներ իր եւ պատմական եւ իրավական բոլոր հիմքերը, որպեսզի նա առանձնանար։ Ինչն է պատճառը։ Լեռնային Ղարաբաղի մարզը բռնակցվել էր Ադրբեջանի կազմի մեջ բայց դրա հետ մեկտեղ պահպանվել էր նրա տարածքային կարողությունները, նրա սահմանները, նրա բնակչությունը եւ իշխանությունը։ Այսինքն ել եմ կրկնում, դա պետականության էլեմենտներ էր, որը պահպանվել էր Լեռնային Ղարաբաղի մարզի համար։ Եվ երբ որ 1990 թվականին ընդունվեց Սովետական միությունում օրենք,
Սովետական միության կազմից դուրս գալու վերաբերյալ Լեռնային Ղարաբաղը օգտվեց այդ մարզը, այդ օրենքի պայմաններից եւ Ադրբեջանի կազմից դուրս եկավ, որովհետեւ Ադրբեջանի այդ ԽՍՀ-ն իրեն վերանվանեց դեմոկրատական Ադրբեջան եւ իրավահաջորդ այդ դեմոկրատական Ադրբեջանի, որի կազմում չէր եղել Լեռնային Ղարաբաղը ընդհանրապես։ Բայց էլի նորից առանց դրա էլ նա իրավունք էր ստացել դուրս գալ, որովհետեւ նա դուրս էր գալիս Խորհրդային միության կազմից։ Հիմա ստեղծվեց Մինսկի խումբ։ Դա 9 պետություններ էին, որոնցից առանձնացրեցին եռանախագահություն։ Եվ գիտակցաբար դա արվեց, որովհետև դուք պատկերացնում եք 3 խոշորագույն պետություններ, մեկը Եվրոպան ներկայացնող, մեկը Միացյալ Նահանգները, մեկը Ռուսաստանը։ Եվ տեսա, որ էլ ուրիշ մեկը չկա, նրա այդ բանգլավիկներից մեկն էր, ով էր, չեմ հիշում։ Ռուսաստանի վրա էր դրված ամբողջ այդ պատասխանատվությունը։ Եղբայր, բոլոր ես մասնակից եմ եղել եւ նաեւ բանակցությունների։ Եռանախագահները բոլորը ունեին իրենց հավասար ուրեմն իրավունքները եւ ես ամերիկացի ուրեմն նաեւ համանախագահի հետ առանձին մենք ունեցել ենք զրույցներ։ Նրանք բոլորը հասկանում էին, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինքնորոշման իրավունքից ելնելով իրավունք ունի դուրս գալու եւ լինելու անկախ Ադրբեջանից։ Եվ դա կայացավ, որովհետեւ Ադրբեջանը ագրեսիա իրականացրեց։ Հիմա ինչ ասում է այս անձը։ Ասում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը թակարդ էր։ Ինչ էր թակարդ։ Ազգային ազատագրական պայքար, այդ գաղափարը հասկանալի է ընդհանրապես ձեր նման մարդկանց։ Այդ չարությամբ լցված, որ դուք 20 տարի, 30 տարի առաջ արդեն ասում եք, որ Լեռնային Ղարաբաղը մեզ պետք չի։ Իսկ չհասկանալով, որ դա ռազմավարական նշանակություն, բացի ամենից, որ մեր հայրենակիցներն են, որ դա մեր հայրենական հողն է, որ դա մեր բնորաններից մեկն է։ Ուրեմն մեր հայրենակիցները ուզում էին ազատագրվեին այդ լծից, դուք ասում եք դա թակարդ էր։ Եվ այդ պարագայում կարելի է ասել, թե Մինսկի խումբը ինքը, ուրեմն, այսինքն եռանախագահները առաջին հերթին, շահագրգռված չէին ասում, որպեսզի այդ հարցը լուծվեր։ Բոլոր փաստաթղթերում ամենայն պատասխանատվությամբ հայտարարում են, մենք իրեն էլ ենք ուղարկել այդ ժամանակին 18 թվականին։ Մենք ուրեմն բոլոր փաստաթղթերում, որոնք եղել են առաջարկություն Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման վերաբերյալ, ինքնորոշման իրավունքը եղել է անպայման այնտեղ ընդգծված եւ անպայման նրա կարգավիճակի հարցը։ Այսինքն մենք այդ բանակցությունների արդյունքում պետք է որոշվեր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Այսինքն այդ իրավունքը տրված էր եւ խոսքը գնում էր միշտ այն հանրակրվեի մասին, որը վերջնականորեն պետք է լուծեր կարգավիճակի հարցը եւ հանրակրվեն պետք է անցկացվեր Լեռնային Ղարաբաղի բնակչության հետ։ Այսինքն այս ամենը բացահայտ եւ դու կանգնում ես այդ սուտը ասում այս ժողովրդին, որպեսզի նորից լցնես ատելություն լցնես ուրեմն մեր ազգի մի հատվածի դեմ, սա է ձեր նպատակը, սա է այս պարակտման նպատակը։ Եվ ընդհանրապես հրաժարվել, որ իրավունք եւ հավասարության նշան դնել, թե ադրբեջանցիների գալը այստեղ պայմանավորված է նրանով, որ մենք ասում ենք, որ արցախցիները պետք է վերադառնան իրենց տները։ Հերթական սուտ, որովհետև արցախցիներին բռնազատված տարածքից իրենց կողմից, Ադրբեջանի կողմից էթնիկ զտում է կատարվել, ցեղասպանական գործողություն է կատարվել։ Ադրբեջանցիները, որոնք այստեղից հեռացել են, երբևիցե չեն եղել 300,000, էլի նորից ուզում եմ անընդհատ ասեմ, ես զարմանում եմ մեր ընդդիմադիրների վրա, որ այդ տարական բաները չգիտեն։ Չի եղել Հայաստանում երբևիցե 150,000-ից ավել ադրբեջանցի։ Նրանք բոլորը եղել են եկվոր, նրանք այս փողի բնորանը չի իրենց համար։ Եվ այդ 150,000-ը դարձել է 300,000 անունը դրել, իբր մենք փագել ենք, ասում եմ մենք փագել ենք, որովհետև ասել ենք 500,000-ը պետք է։ 500,000-ը չի հայերը այնտեղից բռնի ձևով ուղարկվել դուրս Ադրբեջանից։ Գիտեք ինչպես են արել այդ ամենը։ Այնտեղ 1 միլիոնից ամենապակասը 1 միլիոն հայ է եղել, իրենց բնորանում ապրող, Գարթմանում, տարբեր բոլոր տեղերում որտեղ եղել են, նույն Բաքվում։
Թե ոնց որ թե Բաքուն իսկապես թուրքական է, հա, ադրբեջանական է։ Ոնց է ստեղծվել Ադրբեջանը։ Արհեստական պետություն, որը ստեղծել է Թուրքիան Անգլիայի ուրեմն աջակցությամբ։ Սա բացահայտ պատմական փաստեր են։ Մոռանանք, որ ուրեմն Ստեփան Շահումյանի գլխավորությամբ Բաքվի կոմիսարներին հենց եկան թուրքերը ոչնչացրեցին, անգլիացիներն էլ հետներն էին։ Մոռանանք այն ամենը, ինչ որ եղել է Նախիջևանի հետ, երբ որ սպիտակ ջարդ եղավ, որ այնտեղ ոչ մի հայ չմնաց արդեն 87-88-ի ժամանակ։ Մոռանանք, որ Սաֆարովը իջարեց եւ դարձավ ազգային հերոս։ Ինչի հետ է կապում ձեր այսպես ասած հարաբերությունների ձևավորում ադրբեջանցիների հետ, երբ որ նրանք չեն ընդունել իրենց որևէ մեղքը։ Երբ որ նրանք չեն ասել, որ այո, մենք սխալ ենք եղել կամ չգիտեմ, գոնե մի ներողություն չեն խնդրել։ Ինչի հիման վրա եք դուք պատրաստվում նրանց գրկաբաց ընդունել Հայաստանում։ Իսկ որ դա լինելու է, հիմա ես անցնեմ Թրիպին, հա, հերթական մյուս սուտը։ Ինչու արագ ասեցին այս ստորագրությունը։ Ուրեմն ի՞նչն է Թրիպի հարցը։ Էլի նորից ես զարմանում եմ, թե մեր ընդդիմադիրները ինչու չեն դա ասում։ Լսեք, այդ Թրիպը ընդամենը 43 կիլոմետր գալիս է հասնում Նախիջևան եւ կանգ առնում։ Դեպի Երևան, Հայաստանի այն մյուս հատվածներով Թրիպ չկա։ Դուք հասկանում եք ինչ է։ Գալիս է Նախիջևան եւ նորից եմ հիշեցնում բոլորին Դիվենսը, փոխնախագահ Ամերիկայի Միացյալ Նահանգների, Բաքվում հայտարարեց, եղբայր ասեց, այս ճանապարհը Ադրբեջանը պետք է կապի Նախիջևանի հետ։ Վերջ։ Սա Հայաստանի համար չի։ Եվ այդ Թրիպի այդ 43 կիլոմետրը իրենց պատկերացմամբ անվտանգ դարձնելու համար, այո, Ադրբեջանը մի հատ սադրանք է անելու եւ մտնի։ Այդ միանշանակ է։ Այսինքն այդ պրոյեկտը մեզ համար չի, մեր համար կա ուրիշ պրոյեկտ։ Մեզ համար կա պրոյեկտ, որը որ տարանցիկ է դարձնում մեր տարածքը Եվրոպան կապելով Պարսից ծոցի երկրների հետ եւ կապելով մինչեւ Չինաստան։ Դա է մեր պրոյեկտը։ Եկեք դա փորձեք իրականացնել։ Եվ 99 տարով տալ այդ տարածքը Միացյալ Նահանգների ինչ որ մի կամպանիայի դուք հասկանում եք դրա հետևանքները։ Եվ հետո դրանից բխում է նաև անկլավներ կոչվածի հարցը։ Անկլավներից գլխավորը Տիգրանաշենի մասին է խոսքը, որը հենց այդ Թրիպի ճանապարհին է։ Եվ նրանք ամեն կերպ ձգտում են, որպեսզի անպայման Տիգրանաշենը եւ ինչ է ասում, ինքն է ասում, չէ՞ որ դեռ տարածքներ կան, որ մենք մեր ադրբեջանական են մեր տարածքում։ Չկան այդպիսի տարածքներ։ Չկա որևէ մի պաշտոնական թուղթ։ Ասում եմ նորից եմ կրկնում, ամենայն պատասխանատվությամբ չկա պաշտոնական թուղթ, որտեղ գրված լինի, որ քյարքի դա ուրեմն ադրբեջանական տարածք է։ Ինչ է եղել, ոնց է եղել, հազար անգամ ասել ենք։ Չոբանը եկել է, իր հետևից իր ընտանիքն է բերել, երկրորդն է եկել, երրորդն է եկել, եւ այդպես մնացել են։ Սխալ է, որ չեն հեռացրել, մի անգամ փորձել են, էլ չեն արել։ Խորհրդային միությունը բոլորն էլ միասին թող ապրեն։ Հիմա դա ռազմավարական նշանակություն Սյունիքի դարպասներն Արարատյան դաշտավայրից գնացող։ Ով որ այդպիսի քայլ անի, այս պետության ուրեմն դավաճան մարդն է։ Ով որ այդ անկլավ կոչվածը եւս մեկ անգամ փորձի ասել, որ պետք է դա Ադրբեջանինն է, դա ուրեմն կնշանակի, որ նրանք իսկապես գիտակցաբար գնում են պետության դեմ, պետության շահերի դեմ։ Եվ այստեղ է, որ Ադրբեջանը ձեզ ոչինչ չի զիջում։ Ադրբեջանը միայն թելադրում է։ Ինչքան ուզում եք ասեք, թե մենք սահմանադրությունը փորձում ենք փոխել շատ ավելի վաղ։ Այո, սահմանադրությունը անհրաժեշտություն կա հավանաբար, բայց ոչ թե անկախության հռչակագրի հաշվին։ Անկախության հռչակագիրը հանեք, Հայաստանի Հանրապետությունը վերանում է, որովհետև դա իր անձնագիրն է։ Դե երեք համեկի եթերում հաստատեց, որ այո, կանոնավոր սահմանադրությունը պատրաստել չի լինելու անկախության հռչակագիր։ Ուրեմն կնշանակի դուք ձեր անձնագիրը հանձնում եք թշնամուն։ Դուք ձեր անձնագրից զրկվում եք։ Եվ պատահական չի, որ ասել էր կադաստրի թուղթ չունենք այս տարածքի վերաբերյալ։ Լսեք, ես չեմ պատկերացնում, ես չեմ հասկանում,
ինչ վերաբերմունք կա այս անձերի նկատմամբ, այս ամբողջի։ Հələ մի հատ տեսեք այդ վերնախավը դրանց, ինչպիսի չարությամբ է ընդհանրապես խոսում ուրիշների մասին։ Ալեն Սիմոնյան, Սուրեն Պապիկյան, Արարատ Միրզոյան, դու պարզե որ իրեն Նիկոլ Փաշինյան։ Ոնց եք պատկերացնում պետության ղեկավարները չարությամբ լցված լինեն մեր մյուս քաղաքացիների նկատմամբ։ Դուք դատավորը չեք, դուք դատարանը չեք, դուք դատախազը չեք։ Դուք եք որոշում ով է մեղավոր, ով չի մեղավոր։ Վերջապես, եթե դուք ուզում եք իսկապես իրոք հասկանանք ինչ է կատարվել մեզ հետ, դրա համար դուք առաջին հերթին իսկապես պետք է հեռանաք, որպեսզի մենք հնարավորություն ունենանք իրականում ամբողջ այս անցած տարիների վերլուծությունը տանք, քաղաքական գնահատականը տանք, որպեսզի պարզ լինի, թե մենք ինչ ենք անում եւ ինչու ենք անում։ Հաջորդ հարցը, որը ես այս երեկվա այդ դեբատներից գալիս է, մեր գերիների հարցը։ Տեսեք, ոնց է խոսում մարդկանց մասին, պսևդո էլիտա, Լեռնային Ղարաբաղի, Արցախի պսևդո էլիտա։ Դուք հասկանում եք ում մասին է խոսքը։ Այն մարդիկ, որոնք ինքնական, որպեսզի թույլ չտան, որպեսզի ուրեմն այնտեղ կոտորեն մեր ժողովրդին, ստիպված եղան գնան հանձնվելու։ Ես առաջին դեմքից ոնց որ ասում են, ես շատ լավ գիտեմ, թե Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը եւ այն մյուսները, Դավիթ Բաբայանը ինչու գնացին հանձնվեցին, որովհետեւ նրանց միանգամից պայման էր դրված, որ այո, եթե դուք չհանձնվեք, մենք կանենք այն, ինչ որ իրենք պատկերացնում էին, կոտորած էր լինելու։ Երրորդը, դուք ոնց եք խոսում նրա մասին, թե միայն խաղաղապահ ուժերն էին պատասխանատու եւ այլն։ Լսեք, խաղաղապահ ուժերը իրանց շահերն ունեին, պատկերացնենք։ Բայց ձեր ժողովուրդն էր այնտեղ, ձեր քաղաքացիներն էին այնտեղ։ Բայց 10 ամիս այնտեղ բլոկադայի մեջ էր այդ ժողովուրդը։ Մատը մատին չտվեցիք, որ այդ բլոկադան չլինի։ Որևէ մի հատ բողոք արեցիք, որևէ մի քայլ արեցիք, որևէ մի ձևով գնացիք, այդ շրջափակումը ազատագրեցիք, սահմանները ասում բաց էին։ Այս սահմանները բաց էին, որպեսզի իրոք դա էր ձեր նպատակը, որ ժողովուրդը թողներ հեռանար իր երկրից։ Թե պետք էր այդ սահմանների բացումը անել այնպես, որպեսզի ադրբեջանցիները այդտեղից հեռանային։ Դուք տեսել եք որևէ մի պետության ղեկավար, որ այդպիսի լեքսիկոն ունենա։ Հա, տեսել եք, որպեսզի մարդկանց մասին խոսի այդ լեզվով, այո, եւ շատ-շատերի մասին, հա, Ռուբեն Վարդանյանին կարելի ասել որևէ բան, կամ այն մյուսներին, ես որևէ մեկին չեմ ուզում տարբերեմ։ Թռած ասում Ռուբեն Վարդանյանին, ով անգամ պատերազմից հետո Արցախում 100 տուն ծրագիրներ նախաձեռնել եւ ոչ միայն։ Եվ շատ-շատերն էին այնտեղ, մեծ բարերարները, բոլորը այդպիսի գործողություններ արել են։ Այսինքն մենք հիմա գործ ունենք մի մարդկանց մի խմբի հետ, որոնք իսկապես միայն ու միայն այն նեղ սեփական էգո շահերն ունեն։ Սա բացահայտ է։ Եվ էլի նորից գնալ գովաբանել նրանց, ասֆալտ են գցել, այս ինչն են արել, այն ինչն են արել։ Լսեք, կառավարությունը նրա համար է, որպեսզի բոլոր հարցերը ձեր պետության լուծի։ Սա մեկ։ Սա այնքան աքսիոմա է, հասկանում եք։ Եթե դա էլ չաներ, պարզ է, չէ, որ իշխանություն չէր պահպանի։ Այսինքն այն ինչ որ արել է այսպես կոչված դրական, դա նորմ է։ Աննորմալությունը նա է, որ ինքը արել է այն հակառակը, այն մնացածը։ Բայց ինչքան ճանապարհներ է հանձնել, ինչքան Ոչ թե միայն հանձնել, լա թող գնան այդ ասֆալտի որակը մատնային։ Այդ մեկ, երկրորդը, ել եմ կրկնում, տարածքների վերաբերյալ։ Բա խաղաղություն ա լինում, որ ուրեմն ինքներդ ձեր լեզվով ասում եք, ձեր բերանով ասում եք, որ 240 կարծեմ իրանց ասածը, մենք շատ ավելին ենք համարում, 240 կիլոմետրը օկուպացված է Ադրբեջանի կողմից։ Բա որ ուզում է ինքը խաղաղություն, հա, անընդհատ ասում ես խաղաղություն, բա թող Ադրբեջանը մի հատ դուրս գա այդ տարածքներից։ Խոսում եք ուրեմն սահմանազատման, այս ամբողջը իրար հետևից պետք է ասել, էլի, որ մարդիկ հասկանան նաև, եթե ուզում են հասկանան։ Սահմանազատման եւ սահմանագծման մասին են խոսում։ Հլա հիշեք ինչ էր ասում,
ուրեմն մենք Ալմատի դեկլարացիայի հիման վրա ձևավորում ենք ուրեմն մեր հարաբերությունները։ Այսինքն նշանակում է, որ ադմինիստրատիվ այսպես կոչված սահմանները խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի համարվում են որպես պետական սահմաններ։ Եթե այդպես եք համարել, ել ինչ սահմանազատում, ել ինչ սահմանագծում, սա մեկ։ Այդ դեպքում էլ կար, վերջացավ։ Եթե չէ, եթե դուք թելադրանքը չեք կատարել Տավուշում, ապա այդ ինչի համար էր այդ սահմանազատումը, այդ ինչի համար է այդ Ալմատի դեկլարացիա կոչվածը, որը ընդհանրապես կապ չուներ դրա հետ։ Եվ ընդհանրապես ինչու չեք ընդունում 88, 87, 89 թվականների քանի անգամ ներկայացրել ենք փաստաթղթային բազակը, որ սահմանազատում եւ այդ բոլորը սահմանահատվածները արդեն արված էր եւ ստորագրությունները դրված Ադրբեջանի կողմից, Հայաստանի կողմից եւ Սովետական միության այն ժամանակվա ղեկավար մարմնի կողմից։ Դե դա եղել էր եւ Ադրբեջանը ընդունել էր դա։ Եվ այնտեղ ոչ մի անկլավ չկար Ադրբեջան քարքի կամ չգիտեմ որևէ բան։ Հիմա այս սահմանազատման հետ, սահմանագծման հետ, տեսեք, բերաններ էլի ջուր առան, չեն կարողանում խոսեն, որովհետև կանգ առել, որովհետև Ադրբեջանն ասում է ես բան չունեմ ձեզ տալու։ Եվ այս վախկոտ կեցվածքը, որ հանգարց Ալիևը չնեղանա, չջղայնանա, էլ դրա մասին չեն էլ խոսում։ Չեն խոսում է, որ ջերմուկից պետք է հեռացնել, որ նաև Գեղարքունիքում այնտեղ հատվածներ կան, որ այնտեղ ամբողջ բարձրունքները իսկապես ադրբեջանցիները գրավել են։ Այս ինչ որ հիմա արվում է, թե իբր թե փակել ենք այս թեման, դա արվում է մենակ Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, մինչեւ ընտրություններում ինքը իբր նորից վերարտադրվի։ Միայն դրա համար։ Ասում է, չէ, հենց սրանից հետո սա էլ աննստելու, նա էլ աննստելու, այդա։ Դու լավ հասկացի ով ես։ Ինչ է նշանակում, որ ես այսօր ուրեմն ղեկավարն եմ, այդ որ մի պետության ղեկավարն է այդպիսի բաներ արել։ Որի օրոք է եղել այսպիսի բեսպրեդել։ Եվ այդ իրավապահ այսպես կոչված ուրեմն կազմը, այս ինչ ենթակա եք անօրինական գործողություններին։ Այս ինչ եռանդով եք գնում անպայման գտնեք, այս ինչը փոշփորեք, այս ինչի մոտից մի հատ թուղթ գտնեք, մի հատ ձայնագրություն, ով է ձեզ թույլ տվել, որ սովորական մարդկանց ձայնագրություններ անեք։ Որ դատարանն է ամեն անգամ, ամեն օր ինչ է, հարյուրավոր մարդկանց թույլ է տալիս, որ դուք լսեք, հա? Ինչ որ պետական, ուրեմն հեղաշրջում է, չգիտեմ, վտանգ է, եսիմ ինչ է, գնում ենք ընտրությունների։ Սովորական, նորմալ պետք է գնանք ընտրությունների։ Ընտրությունների ժամանակ ադմինիստրատիվ ռեսուրս օգտագործողը, իսկ դուք օգտագործում եք ամբողջ 100%, ուրեմն պետք է պատասխան տա։ Այն իշխանությունը, որը չի թույլ տալիս, տեսեք, հակառակորդին ամեն ինչ են, որ ասում են աչքի մեջ փուշ են գտել, իրանց մոտ գերանը չեն տեսնում, չէ՞։ Հələ մի հատ թույլ տվեք ձեր հիմնադրամները ստուգեն։ Ոչ թե դուք ստուգեք, այլ անկախ մի հատ հասարակական մի հանձնաժողով ձևավորվի, կան մի հատ ձեր այդ հիմնադրամները ստուգեն։ Այդ որտեղից են այդ կուտակված այդ ահռելի գումարները։ Եվ ով է ինչի հենց են ձեզ են տալիս, այդ հետարքիր էր, չէ՞, ինչու են հենց ձեզ տալիս։ Ձեր կուսակցությանը այդպես սիրում են, բոլորը գալիս են այդ օլիգարխ կոչվածները։ Օլիգարխիկ համակարգի մասին եք խոսում։ Այն նախկինները ձևավորել են, եղել են, այո, կա։ Հիմա դուք վերացրել եք։ Դուք արդյունքս այսօր էլ օլիգարխներ չունեք, ձեր սիրված օլիգարխները չեն։ Ռուսաստանի հետ կապված է տնտեսությունը։ Հա, շատ լավ է, որ հիշեցրիք։ Փաշինյանի հետևում կանգնած քաղաքական ուժերը չեն հաղթում, որ առաջնորդվում են արևմտյան չափորոշիչներով։ Ռուսաստանը Հայաստանի կխնդրի արագ որոշել, թե որ ուղղությամբ է ուզում գնալ։ Անկախ նրանից Հայաստան որ ուղի կընտրի, Ռուսաստանը կպահպանի այդ երկրի հարաբերությունները, բայց այս հարաբերությունների ֆոնին մենք տեսնում ենք ինչ է կատարվում։ Ամբողջությամբ ալկոհոլային խմիչք, հանքային ջրեր,
Բանջարեն։ Հարցը սա էլ է շատ կարևոր, որովհետև երբ որ խոսքը գնում է թե իբր մենք ինչ ենք արել որ, հա, Ռուսաստանը քխ, մենք պուպուշ, որովհետև մենք ինչ ենք արել։ Մենք ուզում ենք ուրեմն դիվերսիֆիկացնենք մեր հնարավորությունները, Ռուսաստանը մեզ թույլ չի տալիս։ Եղբայր, նորից են պարզ ձեզ ասում, դուք ուզում եք արդեն գնալ այլ ուղղությամբ, բարի եղեք, մի օգտվեք մեր բարիքներից։ Եթե դուք ուզում եք գնաք Եվրոմիության կազմում ընդգրկվեք, որը ձեզ չի հրավիրել ընդհանրապես եւ չի էլ սպասում ձեզ, ես հեսա մի օրինակ էլ կբերեմ։ Ուրեմն դու այդ դեպքում ԵԱՏՄ-ից դուրս եկեք։ ԵԱՏՄ-ն ունի իր օրենքները արդեն ձևավորված, դուք այս 15 տարվա մեջ ես մի քանի թվեր ասեմ ընդամենը 15 թվականի ժամանակ 15 թվականին Հայաստանի ուրեմն հնայի մեկ շնչի վրա մեկ շնչին հասնում էր ընդամենը 1200, հիմա 9700։ Աճել է այս ընթացքում, որովհետև օգտվել ենք ԵԱՏՄ-ի հնարավորություններից։ Բազմաթիվ բաներ 4.9 միլիարդ դոլարի ուրեմն ներդրումներ են արվել Հայաստանում Ռուսաստանի կողմից։ Բարիդրացիական եւ ուրեմն ռազմավարական դաշնակիցների հարաբերություններ են եղել։ Հիմա դուք այս ընթացքում եկել եք այսպես կոչված փոքր ժուլիկների նման, ասում եք, գիտես ինչ, այ հիմա ինձ ձեռնտու կլինի, ես այդ ժամանակ ԵԱՏՄ-ից դուրս կգամ։ Ինձ ձեռնտու է հիմա մնալ օգտվել ձեր բարիքներից, բայց հենց որ ձեռնտու չեղավ, ես դուրս եմ գալիս։ Ձեր կարծիքով ձեր հարևանը որ գաց այդպիսի բան ասել, դուք այդ հարևանի հետ ո՞նց եք հարաբերվելու։ Դուք ինչով եք մեղադրում այսօր նրանց, երբ որ մենք ենք այդ ամբողջը իրականացրել, եմել ասում են, հեսա նորից ուրիշ շուկաներ կգտնենք, այդքան հեշտ է շուկաներ գտնելը։ Դե որ հեշտ էր, պատրաստվեիք այդ ամենը անեիք, նոր գնայիք այդ քայլերին։ Եվ հետո ընդհանրապես դուք հաշվել եք այդ ծախսերը ինչպիսին են լինելու, տրանսպորտային, Կանադա կտանենք, ես իմ ծաղիկը։ Դուք ընդհանրապես մտածում եք, կամ չգիտեմ ինչը կտանենք։ Եվ ընդհանրապես սա որպեսզի մենք չունենանք թշնամի պետություն եւս մեկ կամ որտեվ եթե դուք այս քայլերով գնաք իրականում թշնամանալու եք այսինքն եկեք թող դուրս գան բոլորը գնան այստեղից հա բազանել գնա չգիտեմ էսել գնա էնել գնա եւ այլ բայց տեսեք ինչ բանակ ենք ստեղծել մի հատ ժամանակակից լուրջ զենքը որտեղից եք բերել կամ ինչ եք բերել Բրանի տրանսպորտորներ են կամ չգիտեմ ինչեր են հրթիռային ամենակարևոր այսօրվա դրությամբ եւ աթեիստների այդ ամբողջ այդ հավաքածուն պետք է լիներ ամենաժամանակակից տեխնոլոգիաներով Իսրայելը ամբողջովին ապահովել է Ադրբեջանը դրանը Ինչի Իսրայելը ձեզ հետ չի աշխատում որովհետեւ Իսրայելը ունի իր սեփական շահերը այստեղ Տեսեք հարստացնում է Ադրբեջանի Ռուսաստանը արդեն Ադրբեջանից հետ մտերքվել Պարզե որ այդպես էլ պետք է լինի բայց եթե դուք եք այդպես փորձում ձեզ պահել պարզե որ նրանք էլ պետք է ձեզ փոխարինեն իսկ այդ մեր մեծ ծավալ չի է ախր իրենց համար դուք հասկանում եք մեր եղածի այդ ինչ որ ներկայացվում է նրանց շուկա այդպիսի մեծ ծավալ չի որպեսզի դրանք վայ վախենան դրանից հրանգարց զրկվեն խոսքը գնում է նրա մասին թե մենք իրականում հաշվարկները որ կատարել եք դուք ուզում եք իսկապես այդպես վարվի դուք հասկանում եք որ մեր ազգի մի հատվածը այնտեղ ապրելով այս 35 տարի առնվազն եմ ասում թողնենք նախկին սփյուռքը 35 տարվա ընթացքում ինչ է արել եւ ինչպես է իր գոյությունը ապահովել եւ ինչպես է ապահովում նաեւ գոյությունը այստեղ շատ շատերի իրենց հարազատների իրենց ընտանիքների Էլի նորից մոտ 40000 մարդ այս տարի հա առաջի այս 3 ամսվա մեջ 4 ամսվա մեջ 40000 մարդ գնացել է Ռուսաստան աշխատելու 40000 մարդ նորից գնացել է այսպես կոչված խոպանում աշխատելու այսինքն մարդիկ այնտեղից էլի նորից այդ վաստակածը պիտի բերեն որ այստեղ կարողանան իրենց ընտանիքները պահեն այդ բոլոր բաները հաշվարկել եք այդ բոլոր ամեն ինչը որը որ հիմա զրկվելու է ժողովուրդը դա հետո ինչ է ասելու եք Ռուսաստանը մեղավոր է հետո դուք ո՞նց եք ապահովելու ձեր ժողովրդին Ասած ես մի
բարի տեղ կանեմ։ Հա, սուբսիդիաներ եք անելու, հələ մի հատ էտել է գազի հետ կապված եւ այն մյուս էներգակիրների հետ կապված։ Տեսեք, այսօրվան դրությամբ այսօր Ուզբեկստանը գալիս է Ռուսաստանին ասում է արի ինձ մոտ ատոմակայան կառուցի։ Արդեն Իրանում է կառուցվում, Թուրքիայում է կառուցվում, էլի Ռուսաստանն է անում այդ ամենը։ Դու ասում ես ես հələ չգիտեմ ում հետ պետք է այդ շինարարությունը արժի անել թե չանել գնանք մոդուլայինի, այսքով մոդուլային ընդհանրապես աշխարհում դեռ գոյություն չունի, այնպես ինչպիսին որ անհրաժեշտ է, եւ Հայաստանին չի համապատասխանում, եւ ամենակարևոր գլխավոր հարցը նրանում է, որ ատոմակայանը այսօրվա մեր եղածը, անգամ իր այս մի տուրբինով աշխատելու, մեր անվտանգության ամենակարևորագույն էլեմենտներից մեկն է։ Ինչ անենք, լուրջ ընդունենք։ Եթե այդ ստերին պետք է հավատակ եւ գնաք նորից վերարտադրեք այս իշխանությունը, մեղքը ձեր վիզը։ Պարզ ասում ենք ձեզ, որովհետեւ սա չի կարող վերել այն անհրաժեշտ եւ խաղաղությունը, անհրաժեշտ եւ երաշխավորված խաղաղությունը, այն ինչ որ մենք ուրեմն կարող ենք ունենալ, երբ որ մեր ազգային, նորից եմ ասում, ներուժը միավորվի, երբ որ մեր ազգային ամբողջ կարողությունները մեկտեղվեն, որպեսզի ազգը նորից դառնա իսկապես բռունցք, այդ ժամանակ նոր կարելի է խոսել, որ ազգը կարող է ինքնաբավ գործողություններ իրականացնել։ Իսկ քանի դեռ այս չարությամբ իշխանությունը պառակտում է մեր ժողովրդին, ուրեմն մենք կնշանակվի, որ դատապարտված կլինենք։ Իսկ մենք դա չենք ուզում։ Դրա համար, դրա համար առաջինը պետք է բոլորը, ովքեր գիտակից են, անպայման գնան ընտրությունների։ Հաշվի առեք, այսօր արդեն մամուլում լի են այն տեղեկությունները, որ ադմինիստրատիվ ռեսուրսը օգտագործվում է ամբողջությամբ։ Ուրեմն բոլոր գիտակից մարդիկ գնան ընտրության։ Մի ասեք ում ընտրենք։ Կան մարդիկ, ում որ այսօրվա դրությամբ, այո, անհրաժեշտ է, որպեսզի չվերարտադրվի այս իշխանությունը։ Մենք միասին շարժումը եւ Հայաստանի դեմոկրատական կուսակցությունը երեք հանդես ենք եկել հայտարարությամբ, տվել ենք մեր սեփական գնահատականը բոլոր այս հարցերի վերաբերյալ եւ ասել ենք, որ գնահատականը հետեւյալն է. կան քաղաքական այն ուժերը, որոնք կոալիցիա չեն կազմելու քաղաքացիական պայմանագրի հետ։ Դա Ուժեղ Հայաստանն է, դա Հայաստան դաշինքն է, դա Բարգավաճ Հայաստան կուսակցությունն է եւ ուրեմն Միասնության թևեր կուսակցությունը։ Այս 4 ուժերից ցանկացածին ձայն տվեք, ձերն է։ Չեք ուզում այս մարդկանց, տվեք այն մարդուն, որը որ ձեզ է դուր գալիս։ Բայց այո։ Էս էլ հետևյալ արդեն բանն է, որ ինքներդ եք հասկանում ինչի մասին է խոսքը, որ սա ադմինիստրատիվ ռեսուրսի ամենաճիշտ օգտագործումն է ճակերտներում, հա։ Երբ որ հանձնարարում է, ասում է դե գնացեք, բողոքեք, թող իրենց զրկեն։ Մենք չենք գնա, որովհետև մենք կասեն, որ դուք վախեցաք։ Բա նրանք որ գնան իրանց չեն ասելու, դուք վախենում եք նրանցից։ Մեկ երկրորդը Որ իրավունքով դուք քաղաքական ուժը, որը ունի ահռելի արդեն աջակցություն, դեռ չգիտենք քանի տասնյակ տոկոսներ են լինելու, եւ հնարավոր է որ հաղթող լինեն, եւ հնարավոր է որ միանգամից այնտեղ ձևավորվի համապատասխան կոալիցիան, դուք որ իրավունքով եք դա հանձնարարում, եւ որ իրավունքով է նա պետք է գնա եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովն էլ ինչ որ այդպիսի որոշում ընդունի, այնպես որ մեզնից է կախված մեր ճակատագիրը, մեզնից է կախված, թե մենք ինչպիսի իշխանություն ենք ձևավորելու եւ ինչ ապագա ենք ուզում ունենալ։ Մենք ինքներս ենք ընտրելու դա եւ ճիշտ պատկերացրեք, ես միայն մի օրինակ եմ ուզում բերեմ։ Այո, ամեն ինչին ենթակա են այս մարդիկ։ Օրինակ, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ամսի 7-ի ասենք ժամը 12-ին առաջի տվյալները, որը որ պետք է հրապարակի, կարող եմ ասեմ ինչ տեխնոլոգիային օգտագործելու։ Երկու հեռավոր գյուղերից գալու են տվյալներ, թե իբր 75%-ը քվեարկել են
ուրեմն քաղաքացիական պայմանագրի կողմնակիցներն են եւ քվեարկել են նրա կողմ 75%, պատկերացնում եք։ Հետո կամած կիչնի այդ 75%-ը, հա, եւ դառնա ինչ որ այս տեխնոլոգիաներին էլ է պետք պատրաստ։ Դրա համար մենք ասել ենք ընդդիմադիր ուժերի բոլոր այ հատվածները միավորվեք եւ վերահսկեք ամբողջ ընտրությունների ընթացքը, սա մեկ, որովհետեւ ելին օրից միայնակ ոչ ոք չի կարողանալու։ Բոլորդ միավորվեք եւ այդ վերահսկողությունը իրականացրեք։ Երկրորդը, այո, պետք է ունենաք 100% արձանագրությունները, 100% արձանագրությունները, որոնք կկազմվեն հաշվարկից հետո։ Եթե չեք ունենա այդ բարատները, չեք կարող հետո բողոքարկել։ Ուրեմն այդ էլ պետք է ապահովեք։ Եվ միշտ հիշեք, որ հետընտրական կարող է նորից բողոքներ լինեն, եւ այդ ընթացքում նույնպես պետք է համակարգված լինեն ձեր քայլերը։ Այսինքն դիմելը սահմանադրական դատարան հիմնավոր պետք է լինի համապատասխան ձևերով, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Եթե ոչ, ապա խորհրդարանում, որը որ ձևավորվի, ամեն դեպքում չի կարող կայուն իրավիճակ լինել։ Դա բացառվում է արդեն այսօր, որովհետև ոչ ոք չի ունենալու իր բացարձակ մեծամասնությունը, բացի ընդդիմության, եթե նա իրոք միավորվի, ուրեմն եթե նրանք են, ուրեմն չի լինելու այդ կայունությունը։ Ուրեմն կնշանակի իմ կարծիքով մենք ելի նորից կանգնելու ենք այդ անորոշ իրավիճակում։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի այս պահին ազգային գաղափարախոսությունը, ազգային ձևավորված իդեալը իրականացվի։ Սա է մեր հիմնական ձեզ ուղղված ուղերձը եւ ասում եմ բոլորդ գնացեք ընտրության։ Հետո չասեք ինչու է այսպես եղավ։